Մեր հերոսների լույսն է սա, մեր նահատակ հարկի պսակ ստացած եղբայրների, զավակների, հայրերի, մայրերի, քույրերի, դուստրերի լույսը տարան։ Մեր աչքերն ու հոգիներն էլ բացվում։ Չեմ ու մաղքուր է եղում։ Բայց ըստեր դա իմ եմ։ Շատ լավ։ Արմեն ջան, մեր սպայլներն էլ տղանքի տակ կամ գրեն դու։ Հա, հեսապ ես։ Շնորհակալ եմ շատ, ապրեք, շատ շնորհակալ եմ Արձականի։ Հերոս Նարեկիս պապան է, ես որ Նարեկիս ֆիլմին մենք մեր եռալին ենք բարձրացրել։ Ես էլ նոր տարին եմ դիմավորել եմ մեր հայոց ազգը։ Հեզոր ենք ձեզանով, որ մեր հայոց ազգը սենց մի համով կերպով համախմբել է ձեզ, մեր հոգևոր ներկայացումից չի։ Ապրենք ասում ենք, շնորհակալ ենք ձեզանից, որ դուք մեր առաջնորդ եք արձականից։ Հեզոր ենք ձեզանով, մեր ժողովրդով, մեր միասնությունը։ Մենք ձեր հետ ենք սրբազանք։ Ասը մեր հողերը նրի հետ։ Սրբազան վաղը հասուլիս է տալու, կարծում եք ձեր գործոնը կա դրա մեջ հրատարակում։ Չգիտեմ։ Երջի ասուլիսն է լինելու։ Աշխատակազմի հարցնեք, Կորիմ ջան, ես ինչ իմանամ, կամ ու՞մ էդ որ խորհրդակցում եմ, ես արդեն որտեղից իմանամ։ Ես միամիտ լեռներում ապրող պարզ անտառներում մարդ եմ, ինչ իմանամ։ Ասում ես բառներ ճիշտ ասած չգիտեմ ինչը։ Այ բամբասանքը գիտեմ, բայց անսուլիսը չէ։ Ասում եմ, որ ուզում է խափանել շարժումը իր ասուլիսով, երևի ինչ-որ հայտարարություններ կանի, այնպես հայտարարություն կա, որը կարող է ազդել շարժման ընթացքը։ Օրեմ ջան, ես ինչ եմ ասում։ Ո՞նց կազդեն շարժման, շարժումը ճշմարտության մասին է, եթե ճշմարիտ հայտարարություն կանի, երևի կազդի։ Կարող է անել ճշմարիտ հայտարարություն։ Դե չգիտեմ։ Մինչև հիմա ոնց որ ականատես չենք եղել, կամ եղել եք տեղյակ չենք, չեմ իմանում։ Մեր Կիրանցի գյուղացիներն արձրեք, ոսկեպարծի ըստերը, Բաղանիսցի ըստերը բոլոր, հարցրեք, ինձ հարցնում եք ես։ Ոչ կրթություն ունեմ, ոչ բանը, ոչ մի բան չգիտեմ, ես ոնց վերլուծեմ այդ բոլորը։ Բայց երկու գիրք հեղինակել եք սրբա։ Վեցն է, բայց երևի երկուսն ես կարդալ։ Ես երկուս եմ բերել։ Վեցն են ոնց որ, Լիդիան գիտի։ Չէր կարդացել։ Սյուզին էլ հրապարակել է։ Օրին ջան։ Ես ի՞նչ դրքանը։ Ո՞նց եք սրբա։